Parenthèse. Ay sonra yaz kısa var etsin. Cişt lüvat fel. Belki tamamen bolur zartıra. Belki de karşılamak. Kapsın belki de. O da ben kısa. Yes. Spes lüvat fel. Պետք է ուշադրություն դարձնել եղունգների բակին և մատների արանքին։ Բուտ մատը նվանում ենք արանքին և այս մասերների պետք է նվանալ։ Եվ ջրի տակ նույն գործողություններն են նվանալ։ Հիմա չորացնում ենք ձերքերը, ամեն մեկը պետք է ունենա անձնական սրպիչ։ Ասա դու ունես։ Ես ունեմ անձնական սրպիչ։ Բե